Հազարին նայունսուն ութի իշխան ապոխությունից հետո ՀՀՇ-ն ծանր օրեր է ապրում։ 2000-ի ամռանը ՀՀՇ-ի և ազատական այլ ուժերի հրավիրացան հրավակին քիչ մարդ է մասնակցում։ Պետք է անպայման ինչ-որ սոցիալական, ինչ-որ պոպուլիստական խնդիրներ առաջ քաշես, որպեսզի կարողանաս այդ զանգվածը պահես կամ կարողանաս այդ ալիքը անընդ մեջ պահել։ Պարոն Հովակիմյանի կարծիքով ազատական գաղափարները երբեք էլ չեն կարողանալու բազմամարդ հանրահավաքներ հրավիրել և ազատականները հակված էլ չեն մասնակցել այդպիսի միջոցառումների։ Այդ գաղափարներ կրող մարդիկ ավելի լուրջ գործով զբաղվում են, ասենք գիրք են կարդում կամ իրենց բիզնեսով են զբաղվում։ Հեռուստադիտողներն ուզում են, որ Անդրանիկ Հովակիմյանը խոստովանի, միթե ՀՀՇ-ն չկործանեց Խորհրդային Հայաստանը, որը ծաղկում պետություններ, և միթե Ռոբերտ Քոչարյանը ընդամենը չի շարունակում իրենց իրականացրած թալանը։ ՀՀՇ-ականը համաձայն է, իրենց օրոք թալան է եղել, բայց իրենք արդեն 3 տարի իշխանություն չեն։ Արդեն 3 տարի ինչ մենք չունենք մեծամասնություն ազգային ժողովում, այնպես որ այս տարիների ընթացքում կարելի էր բավականին բան, նույնիսկ եթե հնարավորություն կան փոխել, շտկել, ավելացնել, դրա փոխարեն ամեն ինչ գրեթե հակառակն է։ ՀՀՇ-ն հեռացել է եւ այլևս եթեր չունի հեռուստաընկերություններում, իսկ մամուլի միայն 1-2 միջոց է խոսում նախկին իշխանավորների հետ։ Ըստ Անդրանիկ Հովակիմյանի, Ռոբերտ Քոչարյանը թողապացուցի, որ ինքը ճիշտ է Ղարաբաղի հարցում։ Միշտ էր հայտ են եկել Մեղրին Ադրբեջանին վաճառելու մասին լուրեր։ Նույնիսկ գումարի չափն են ասում, որով որ Մեղրին ինչ որ տրվելու է ինչ-որ կարգավիճակով, ինչ-որ միջազգային ուժերի։ ՀՀՇ վարչության նախագահ Վանո Սիրադեղյանը 1 ամիս առաջ էր լքել Հայաստանը քրեական հետապնդման պատճառով։ Անդրանիկ Հովակիմյանը նրա տեղը չգիտի, հերոստատիտողները պարոն Հովակիմյանին խորհուրդ են տալիս հանգիստ թողնել Վանո Սիրադեղյանին, ինքը լավ համբավ չունի։ Միշտ մի մաս կար ժողովրդի, նույնիսկ 6 տարի առաջ, 8 տարի առաջ, որը շատ համակրանք ուներ Վանո Սիրադեղյանի նկատմամբ, և հակառակը, կային մարդիկ, որոնք որ չարությամբ էին լցված և ուղակի չէին ընդունում կարծիքը, այսինքն միջինը չկա։ Այլ խնդիր է, որ այն զանգվածը, որը որ այդպես չարացած է, ես չգիտեմ, ատելությամբ է լցված, ավելի ակտիվ է և անընդհատ այդ պատրանք է ստեղծում, թե իրոք հասարակական ինչ-որ այդպիսի կարծիք կա։ Մինչև կյանքի վերջը Անդրանիկ Հովակիմյանը ՀՀՇ վարչության փոխնախագահն էր, նա մահանում է 2008-ի մայիսին իր տան մոտ սրտի կաթվածից։